հարց է։ Պետությունը ունի պարտավորություն երաշխավորելու մշակութային արժեքների պահպանումը, եւ այդ մշակութային արժեքները հիմա ավերում է Ադրբեջանը։ Հետևաբար հայ առաքելական եկեղեցու եւ ՔՊԻ բան ՔՊԻ օրթոդոքսներին կոչ եմ անում իրենց վեկտորը ուղղել Փաշազադեի դիմաց։ Դուխ ունեք, տենց դուխով տղա եք, դե ձեր վեկտորը ուղղեք Փաշազադեի դեմ։ Հենց հիմա էս երբ որ էս հիստերիան բարձրացրել եք շինծու Գարեգին Բ-ի երեխա ունենալու հետ կապված, Բաքվի զնդանում գտնվող մարդկանց երեխաներն են տառապում։ Ռուբեն Վարդանյանի երեխան է տառապում, Դավիթ Իշխանյանի տղան երեխաներն են իրենց նեղված զգում, որովհետև իրենց հայրը ապօրինի գտնվում է բանտում։ Հենց այսօր նիստերն է ընթանում։ Շինծու նիստեր, Դավիթ Իշխանյանը լուր եղավ, պահանջել է